միջավայրի արդյունքում ինձ մեկ զինվոր ծանր իրավով վիճակում ա եւ հուսում ենք գիտակցության կգա եւ կապակցի միջատեղից։ Լսում եմ ձեզ։ Վարչապետ, ես անմիջապես զինվորի պապն եմ, նախ տեղեկացնեմ ձեզ։ Նախ շնորհակալություն ուտելու համար պարոնջապետ, շնորհակալություն։ Առաջին տանապասան երեխայի հանգամանքները նոր կտանը հանգամանք մի սարսում։ Այս երեխան հայնումայրը վաղուց բաժանել է, երեխան մնացել է մոր մոտ, Արատի մարզումից, մեկ Արմավիրում, որից հետո երեխան 19 տարի լրացած, մինչև հետ ես միշտ գնացել եկել եմ, տեսել եմ, առացել եմ երեխան, 19 տարի լրացած երեխան եկավ ինձ մոտ, բոլորը եթե հարազատներից եկավ ինձ մոտ ապրելու։ Ասես պապի ուզում եմ եթան ծառայեմ, հիմա եթե ձերնից որևէ մեկը կցանկանաք, կարող եք զանգեք մեր անձնագրային բաժանում, դիմանաք, ինքը ոչ մի տեղ ոչ մի ցատում գրաված չունի, այդ երեխան օդի մեջ էր։ Ասես պապի, ես դիտամ ծառայ, ես փեշի տակ մնացող տղա չեմ։ Երեխան գնաց ներկայացավ ձին կոմիսարիատ, 11 տարի ծառայ դիակապերի, 11 ամիս լրացավ դիակապերի։ Հայերիք, հիմա ես չէ դուք ասեք, բոլորին է վերաբերնակ մարշապետում չէ, որոմ մարշապետում չէ ասեք, դուք մեր դուրեք, մեր տեր ինչ կանեք, զորով է տերեխեն ուզեցել այդ հատ ծառային։ Հիմա այդ ձեզ ուրիշ ասեմ, որ դուք լինեք իմ տեղը ինչ կանեք։ Հարո մարշապետ, ես էլ գիտեմ, կել եք մեզ մեր վիճակի մեջ լինել դու ուսավ մեջ, բայց ես հետ էլ ասեմ, ձեր ասեք, չէ, չէ, կներեք, ես ուրիշ բան եմ ասում, հիմա կոնկրետ դեպքը վերա, դա չեմ կարող փոխել, հիմա այսօր այս վիճակում, հիմա ասեք, ես ինչ պետք է անեմ եւ անեմ։ Բարո վարչապետ, ներողություն պատճառ, մենք բոլորս պատրաստականին ծառայելու ինչքան երեխա ունենք, ուղարկեն, ուղարկեն հարուստքան, ուղի հարուստ, հարուստ հայերի հետո ծառայել, թող մեր պատիվը բարձր պահել, խնդիր չկա, ուղղակի սենց նմանատիպ դեպքերը որտեղ ունենք, ոսկվում ա, սա է ոսկելու նշանները արդեն, մենք զանգում ենք։ Ինչ նշանակ, ես ասեմ, որ հիմա գործը քննության ա դերվելու։ Դուք տեղյակ եք, շատ ներողություն, տեղյակ եք ես գործից։ Ընդհանուր չեմ կարող ասել շատ, բայց դեռ արդեն 26-րդ օրը մռացավ, այսօր դեռ մի մի արդյունքի չենք ասել, մի բարի խորհուրդ չեն տվել, մի բարի բան չեն ասել, թե ես չէ, որ դրանք ընդամենը 5 հոգի է, 5 էլ ազգանուներով, աններով մոտ կա բաների, հետ իրա հետ կանգնում է, ոչ մի բարի խոսք, ոչ մեկից չեն, ոչ քննիքից, ոչ դատախ, քննչական դատախազությունից, ոչ ես այդ բանի ներողությունը տերողություն եղել է 2 ժամ 40 րոպե բանի դիարերթման ժամանակ, ես լեմ եղել դիարերթման ժամանակ, երեխով էլ կար, իմ երկեր էլ կար, բնության երկեր էլ կար, աջ ձեռքին, դատ ձեռքին, ոտիս մասին, ուղի վախ մասին։ Ես գիտեմ, ինձ ասում եմ, որ բնության հետքեր չկա։ Ուղղակի ասում եմ, որ հարազատները, ոչ մասնագետները, դիաբծերը շատ հաճախ շփոթում են բռնության հետքերի հետ։ Այդ օրը իրա ծնունդն ա եղել։ Այդ օրը ծնունդ է, նույն ժամանակ։ Եվ ասում են, որ նույնիսկ այնտեղ զինվորները, ծառայակիցները հումորեն, ոչ թե հումոր, կատակով բանի վրա, պեչենի վրա տորթ են սարքել։ Այդ ուսանողը ձեզ էլ եք ասել, մեզ էլ ասում եք ձեզ։ Ես նկատում ունեմ հիմա, գիտեք ինչ, եկեք արձանագրենք, տեղի ունեցել ողբերգություն, շատ մեծ ողբերգություն ա տեղ ունեցել, քրեական գործահարուցված երկու եւ ավելի անձանց սպանության փորձի առիթով, հիմա քննություն ա գնում եւ քննության պետք ա պարզվի, թե ինչ ա տեղ ունենում, քննությունը ամեն ինչ կանենք, որ օբյեկտիվ լինի, ամեն ինչ կանենք, որ օբյեկտիվ լինի։ Մեր տղային կարող ենք ետ վերադարձնել։ Չէ, չենք կարող։ Ինչ բայց այս դեպքը էլ անում ենք, որ այս դեպքը չկրկնվի։ Այդ տես դեպքերը մենք անում ենք, որ այդ որ ասում ենք չկրկնվի, դժվի, դժվի։ Այո, դրա համար, որովհետև մեր երեխեքը շարունակում են քուչեքում գողական արժեքներով ապրել,
Արժանապատվության աղավաղված զգացում ունենալ, մարդու կյանքը չգնահատել, բա այդ որ փողոցներում բանում, այսպես ասած, գողականներին օրինակ են ցույց տալիս, որպես լավ օրինակ, բայց ու չենք մտածում այդ երեխեքի կյանքում դա ոնց է արտահայտվելու։ Մենք դրա համար ասում ենք, որ պետքա իրար նկատմամբ հարգանքով լինել։ Կարա պաշտպանության նախարարը գնա ամեն զինվորի կողքը կանգնի, կարա վարչապետը գնա ամեն զինվորի կողքը կանգնի։ Որ իրար ցուլությունը դա կնել եք ինձ պաշտպանության նախարարը, եթե ինքը քրիստ լինի, ես հետ վերա մի ընտանիք, եթե մի ընտանիք շատ կնել եք, եթե մի ընտանիքի գլխավորը, բան ղեկավարը, եթե թույլ եղավ, այդ տան մեջ ամեն ինչ հնարավոր է լինի, ունել բանակում, ունել բանակում։ Ոչ մեկ թույլ չի։ Հիմա առաջի դեպքը չի։ Այո, առաջի դեպքը չի, բայց գիտեք, ես ինձ չեմ կարող, ներողություն եմ խնդրում, ես գործի դետալները ես չեմ կարող, ինչ ասեք, ես չեմ կարող ասել այո կամ ոչ, խոսքը ուրիշ բանի մասին է, մենք պետք է ապահովենք քննության օրինական ընթացքը, օբյեկտիվ ընթացքը, դա ինչ որ կախված ամենից մենք դա կանենք։ Ուրիշ էլ ինչ պետք է ես։ Բանակում հարաբերությունների հաստատման հարցը կներեք, այդ երեխեքը, այդ որ ասում եք ուժեղ թուր, այդ երեխեքը չեն կարա իրանց թաղում, իրանց փողոցում, իրանց քուչում, իրանց դպրոցում այլ կերպ դաստիարակվեն, գնան բանակում մի օրում դառնան ուրիշ կերպ։ Չէ, մի օրում չեն կարա։ Ոչ էլ 10 ամսում։ Ոչ էլ 2 տարում։ Ոչ էլ 2 տարում, բայց ասում եմ, մեր այսօրվա զինվոր, մեր երեխեքը ինչի մենակ զինվորների, հարաբերությունների աղավաղված պատկերացում ունեն, որովհետև երկար տարիներ այդ գողական մտածելակերպի հետևողական սնուցումն է գնում այդ երեխեքի մոտ։ Դրա համար մենք այսօր մեր բոլոր լուծումներով ամեն ինչ տանում ենք դրա, որ մարդու կյանքը գնահատել իմանա։ Պարոն վարչապետ, շատ ներողություն, Արավաղի աշխանության նախարարությունից մարդ եկավ, ազգային ժողովի դիմացին կելի բողոքիացի ակցիայի կատարում, ներկայացավ որպես աշխանության նախարարի տեղակալ ներկայացավ, օգնդապետիր, ասինք ես առանձնացարի այդ հուսացինք, ասինք ես ուղեղբայր եմ զինվորով պանել ինացի շատ ներերոցում, պատրաստ եմ էլին, ասինք ասինք դու կիման, ասինք դու կիմանակ ինչը պատա է, ասինք ոչ գիտեմ, քննությունը ես եմ վարել, ասի բա ինչ կքնությունից, ասի լսենք էլի դաժը հեռախոսսել մեծիկեպից, ասի նաև ես չեմ ձայնակում, էլի զուտ մարկային մեջ սենց խոսում ենք էլի, ասի ճիշտ է ցավը, բայց պատրաստ եմ էլի լսելու, ասի պատրաստ ես, ասի հա պատրաստ եմ, ասի ձեր զինվորը ինչ ասպանությունը կատարել, ասի ոնց պարոն կնդապետ, ոնց է կատարել, ասի տեսա ձայնագրվել, ասի կամերաներ ունենք, տեսախցիկներ ունենք, տեսախցիկները ֆիքսել են, թե Արտուրը ոնց է հրամատի միջով ազելով էթում, դուք գնում եք Արտուրով փոսի մեջ ընկածալով, ասի բա միջեր այդ Արտուրը, որ կամերաները ֆիքսել դրանից առաջ է ֆիքսացի միջը, դրա կամերաները ինչա կատարվի, եթե կամ ֆիքսում է, այդ է պետք ֆիքսացի մեջ դիտում է հրամատի միջանը, ասում լավ հիացմանություն եղել, լավ ամազանը չեմ խոսում, ապայել եմ քչում, ապայել եմ ասում Քոջարյանը գալիս է, հանդարան Քոջարյանը գալիս, պարոն Քոջարյանը եկավ, ասի պարոն Քոջարյան, տվյալ մարդ ասում է հիմա գործը հայապին է, հարցում ասում հայապին ինչ հոտվածավա գործին, ինչ քնություն է, սպանություն այդ հասպանության կախավարկածը, ինչ գործը դեպի, ինչով է քնում վերջը, ասի սպանություն, 134-ով հոտվածով, հա, ասում որ դու սենց բան ասեցիք, ասում ես սենց բան ասված, կատարվեց։ Հիմա գիտեք դրա համար էլ քրական գործը ոչ թե բանավոր հայտարարություններով է գնում, քրական գործը գնում է գրավոր փաստաթղթերով, որի տակ գրում են, ստորագրում են, կնքում են, եւ ամեն մեկը իր ասացի եւ հարացի համար։ Մեր խնդրանքը միայն դա է, պարոն վարչապետ, դա եմ ասում, սարդը 26-րդ տունը, ոչ մի տեղեկություն չունեն ոչ մեկիդ, ոչ մի բան չեն ասում, թղթեր են սևացնում ու արդում, թղթեր են սևացնում ու արդում, մեզ ռիալ տվեք, պետ որ ուզենանք, եթե ուզենանք, 24 ժամվան տացքում կարող է, հիմա մենք կճշտենք, թե ինչտեղ հնարավոր է, որ նախաքննության գաղտնիության պատճառով ձեզ տեղեկություններ չկարողանա։ Հաստատ ասեմ, ես անձամբ վիրավորի չեմ կարող։
կներեք, բայց դու վիրավոր կներեք, բայց ինչի՞ չա ընդհանում, որ դու վիրավորին պետք է կարող ես կարող եմ հոսպիտալի պետք է ճշտել ինքն ինչպես է այդ հարցը չի պատասխանում չէ, բայց դուք իր հարազատը չէ տեսնել կարող ա ինքը չկարող չէ, կներեք, դուք իր հարազատը չէ բայց ներքո դուք իր մտերիմ չէ, բայց այդտեղ կարող ա շահերի բախում կա պարոն Փաշինյան, ես հոսպիտալի պետից ճշտում եմ ինչպես է վիրավորի վիճակ այդ հարցին կարող եք Ես կարող եմ ասել, որ վիրավորի վիճակը ցնել է։ Վիրավորի վիճակը ցնել է։ Կարող եք ասել, բայց հոսպիտալի պետը չի կարող։ Դե հոսպիտալի պետը զինվորական մարդ է եւ ինքը զինվորական աստիճանակարգության ենթարկվող մարդ է։ Եվ զինվորական բանը հոսպիտալի պետը հասարակայնության հետ կապերի բաժնի ներկայացուցիչ չի։ Իր գործը եւ մանավանդ ասեմ, դուք այդ շահերի բախման վիճակում եք, դուք ուզում եք գնալ փաս տեսնեք վիրավորին ձեզ թույլ չեն տալու դուք վիրավորին տեսնելու նոր խոսում եք տեսնելու մասին նույնիսկ իմ հարցին թե ինչպես է նա չեմ պատասխանում ես փաստաբան եմ ես վիրավորներ շատ լավ գիտեմ ես գիտեմ որ փաստաբանական հարցմանը պարտավոր է շատ լավ ճշտեք օրենքով սահմանված բարքով եթե պարտավոր են պատասխանել այն հարցերին որոնց պարտավոր են պատասխանել թող պատասխանեն ինձ էլ ես կասեմ ազնագազմի ղեկավարին Պարոն Սեյրանյանին, Արման Սեյրանյանին Ինչ անձնակազմի քնչական բան Արավարի Սեփանակյանի անձնակազմը բախտածած է 4 անձից մեկը Սեյա 4 անձ մի քանի անգամ փորձել են գոնե մի տեղեկություն տալ ոչ մի բան դեռ չկա ոչ մի չկա ոչ ոք չկա դա պատասխանը նրա Եթե ինքը կարող է նախաքննություն նա եկեք սենց անենք հա մի հատ տեղական կազմ եք նախագահական չհանդիսացող գաղտնի չհանդիսացող տվյալների մասին որ կարող ենք փոխանցել փոխանցեք իմ հանձնարարության թող պատրաստեն բայց ասեք որ հարազատների համար շատ բայց մինչև այսօր մի հատ ասեք կանալը ոչ չկա սենց չկա պայմանավորվածություն ես կհանձնարարեմ որ նա տեղական պատրաստեն նախագահական գաղտնի չհանդիսացող որտեղ ամեն ինչ մեկ ասենց թե նա չի կարելի ասել նախաքննության գաղտնի այդ թվում վիրավորի վիճակի վերաբերյալ եթե նախաքննության գաղտնիության հարց չի բարում այդ տեղեկանքը կպատրաստես կբերես ես կնայեմ կփոխանցեմ եւ դուք իմ օկրականը կփոխանցի ձեզ եթե բայց նայեմ ընթացքին եթե անկախ բարձրի որ ամբողջ նախաքննության գաղտնի կա ավելա հարազատների հետ կապի մեջ առանձին դրությունն է դուք եւ այդպես Լավ, մի հատ էստեղականքի հարցը եթե տեսնենք գրավոր կարա լինի կամ եթե ուրիշ տարբերակ կա որ ընդունեն հարցերին պատասխանը շատ լավ է։ Այս երկու տարբերակներից մեկը կընտրենք, մենք ձեզ սկսենք, լավ։ Կարո՞ղ եք սրավորակ։ Էլի եմ ասում, եթե ուզենալ այդ 5 հոգու մեջ կասեմ, այս մեկն է, այս մեկը։ Բայց չի, գիտեք, այդքի թուղթ են սևացնում ընդե։ Լավ էլի։ Ճիշտ պատկերացում չի։ Ես ճիշտ պատկերացում չի, առաջվա չի։ Ես էլ եմ ասում, կարող աչաթը, որը դու կընտրվակ ազնվության նմանում, այն նա գերեզմանն երթվում է։ Ես արտասել եմ։ Ուրախությունից որ դուք եք անցել։ Ես քանի քշերս եմ անցկացրել եմ, որ դու կընտրվեք։ Այսօրվա դուրսով դուք եք մեր պաշտպանը, դուք մեզի պիտի աջակցեք, դուք մեզի պիտի հրահրեք ասեք ֆոնտը։ Ես ամեն դեպքում ուզում եմ ձեզնից որպես Հայաստանի Հանրապետությանը զինվոր տված ընտանիքի, ես ուզում եմ պաշտոնապես ներողություն խնդրել, որ մենք չենք կարողացել դեռևս ձեր ասած բարձրացած խնդիրները լուծել, որպեսզի մենք այսօր այս իրավիճակի առաջ չլինենք։ Ես ասում եմ, թե ինքը կարող չգնար։ Ես կարող եմ ասել, որ պարոն Վարչապետ ընդունելու համար մենք համոզված ենք, որ մենք հարցերն ուզում կդարասի, շատ շնորհակալություն։ Գիտեք, այն որ ամեն ինչ կարելի է որ գործը բացահայտվի, դրանում պետք է չկասկածենք։ Շատ շնորհակալ եմ։ Բայց ես կարող եմ ասել, որ